Հարգելի շուրմուղցիներ, հարգելի հյուրեր, սիրելի կառավարություն, իմ շնորհակալական խոսքն եմ ուզում հղել կառավարությանը իդեմս Նիկոլ Փաշինյանի մեծածավալ աշխատանք կազմակերպելու, ֆինանսավորելու համար։ Ցանկանում եմ սենց ասենք, էլի մի քիչ մեր ձևով ասենք, սենց ասենք, ցանկանում եմ, որ քաղաքներում շուրնուխ անունը լսելը ոչ թե մեզ խղճան, թող պենց չլնի, ու տենց էլ չի, մեզ խղճալ պետք էր 30 տարի, հիմա պետք չի մեզ խղճալ, մենք հիմա վարու ցանկս ենք անում, կարում ենք, բայց մինչեդ չենք կարացել։ Շնորհակալություն եմ հայտնում, որ ասում են շինարարը ուշացրել է, շատ ես տեղյակ եմ, ներսի մարդ եմ, տեղյակ եմ, ինչ դժվարությունների մեջով են անցել, շինարարներից եմ շնորհակալություն հայտնում եւ միաժամանակ բոլոր շահագրգիր, ով ինչ լումայով, ինչով օգնելա, շնորհակալ ենք, թող տները վայելալնի մեզ, միշտ ուրախություն ես տներում, բոլոր շուրնուխեցիներին ցանկանում եմ ուրախություն, շնորհակալություն։